Akkor olvastunk szükségünk amen. Ásor mert sok jelkivetszín, mert van egy tanul, oké, gálasztál vannak, értel azt vagyza, Arrakyávneri, völa, hevet és szükségünk, és vesz kosztát szedez, jövnenek, hátsúvek a nered arcán, Iszus Krisztuszín, mincse vásári bolor zajnére. Ásor ezt szükségünk, Isván ástolni hamar, որ պետք է կարդան գոսկարակելոցից, երկրորդ գլխից, խնդրում եմ մինչև որ թերցանությունը բոլորս մեր սրտերի մեջ մի կողմ թողնենք ամեն հոգս, ամեն աշխարհային դառնությամբ, ամեն խնդիր, որ այսօր եկել ենք, այդ խնդիրները մեր հետ են, մի մտածեք նրանց մասին, որ դուրս գանք ստեղ, ստեղից, այդ խնդիրները աշխատեք թողած լինել Հիսուսի ոտքերի մոտ. Եթե չեք թողում, մեկ այլի ձեր հետ են, բայց այս մեկ ժամը խնդրում եմ, որպեսզի մենք մոռանանք ամեն բան, որպեսզի կարողանանք ընկալել այն խոսքը, որ Աստված այսօր իր Սուրբ Ավետարանի միջոցով պետք է մեզ հաղորդի։ Եվ երբ Պենտեկոստեի օրը եկավ, բոլորը միաբան մեկտեղ էին։ Ինչ էր այդ Պենտեկոստեի օրը։ Հին ուխտում, երբ որ պետք է Եգիպտոսից դուրս գային հրեաները, Տեր Աստվածը մի հատուկ տոն սահմանեց, որ կոչվում էր Զատիկ։ Նրանք պետք է գարնորդ էին և գարան արյունով կսեին իրենց դռան վերևը և կողքերը, որպեսի մեկ հրեշտակ էր գալու Աստծո կողմից, սպանող հրեշտակ, սարկասնող հրեշտակ, և ամեն անդրանիկ պետք է մեռներ, եթե արյան տակ այդ պատասխանատվությունը չլներ այդ ընտանիքում, ամեն ընտանիքից նույնիսկ անասունների անդրանիկները մեռնում էին, այդ հրեշտակը խփում սպաններ, որտեղ որ այդ արյունը կար, իրանք այդպես պատասխանատված մնում էին։ Այս տոնը, որ կոչվում էր Զատիկ, խորհուրդն էր Հիսուս Քրիստոսի իսկական զոհաբերության, և երբ որ Քրիստոսը եկավ, Հովհաննես Մկրտիչը, երբ որ ցույց տվեց Քրիստոսին, ասեց, ահա Աստծո գառը, որ պետք է աշխարհի մեղքը վերցնի իր վրա, և ահա այդ Աստծո գառով Քրիստոսը այդ նույն Զատիկի օրը, հրեական Զատիկի օրը ինքը զոհեց իրան, ինքն իրեն զոհեց, մորթվեց մեր համար, և այս Զատիկը, հրեական Զատիկը, որ խորհուրդն էր իսկական Զատիկի, Քրիստոսը կատարեց։ Որից հետո հրեաները դուրս եկան, անցան կարմիր ծովով, մտան անապատը, և այս անապատի մեջ իրանք պտտվում էին, և 50-րդ օրը բարձրացավ Մովսեսը Սինալեռը և այնտեղ ստացավ օրենքը։ 50-րդ օրը նաև օրենքը ստանալու օրն էր հրեաների համար։ Եվ այդ օրենքը շատ կարևոր մի նվեր էր Աստծո կողմից հրեա ժողովրդին, Իսրայելի ժողովրդին, որոնք պետք է այդ օրենքով կրթվեին, դաստիարակվեին, որպեսզի իրանք սրտերը նախապատրաստեր, որպեսզի ընդունեին ճշմարիտ Աստծուն երկնքից իջացածին Հիսուս Քրիստոսի։ Ահա նույն օրը, այդ Պենտեկոստեի օրը, այդ օրն էր, որ օրենքը տրվեց, և ինչպես օրենքը տրվեց, և այս օրենքը հոգևոր էր, բայց իրանք մարմնավոր ձևով էին հասկանում, միայն հազվագյուտ սրբեր էին հասկանում, որ օրենքը հոգևոր է, և ասում էին, որ սրտի թրպատությունն է կարևոր, ոչ թե մարմնական թրպատությունը, այսինքն հոգին է կարևոր, ոչ թե մարմինը։ Ահա այս նույն օրը Քրիստոսը ուղարկեց Սուրբ Հոգին իր խոսքման համաձայն, ասում է, երբ որ Մխիթարիչը գա, երբ որ Սուրբ Հոգին գա, ձեզ կսովորեցնի ամեն բան։ Օրենքը սովորեցնում էր ամեն բան, և օրենքը սուրբ էր, և սովորեցնում էր օրենքը պահողներին, որպեսզի սուրբ լինեն Աստծո առաջ։ Ահա Սուրբ Հոգին, որ գա, մի նոր օրենք, մի նոր հոգևոր օրենք է տալիս մեզ, որպեսզի մենք սովորենք Սուրբ Հոգուց և կարողանանք սուրբ լինել Աստծո առաջ։ Հին ուխտի մեջ քահանայապետը այսպեսի մի հատ բան էր կրում, ոսկուց, ինչ ակոչում, տախտակ հա վերջը, ոսկուց այսպես քառակուսի բան էր կրում, որի վրա գրված էր սրբություն տիրոջը, տիարը, սրբություն տիարը։ Սա նաև խորհուրդն էր, քանի որ սրտի վրա էր կրում, կրծքի վրա էր կրում, սա խորհուրդն է, որ մեր սրտի մեջ պետք է տիրոջ սրբությունը բնակվի, Աստված միայն ուզում է մարդկանց մեջ բնակվի, Աստված, որ վերա ամեն մտքից, ամեն պատկերացումից խոնար սրտերի մեջ է բնակվի, և Աստված ուզում է գա և մեր սրտերի մեջ բնակվի։ Պենտեկոստեի օրը նաև այն օրն էր, երբ որ 7 շաբաթ հաշվում էին, 49 օր էր լինում, և 50-րդ օրը տոն էին անում։ Եվ այս տոնը նաև պտուղները բերելու և պտուղները Աստծուն նվիրելու, երեխայի պտուղները Աստծուն նվիրելու, առաջին պտուղները այսպեսի տոններ, և հրեաները այս տոնին հավաքվում էին,
Գնում էին Երուսաղեմ եւ իրենց այսպես պատուները բերում էին նվիրում էին տաճարի 7 շաբաթներ անցած էր ընդնում, որը նույնպես խորհուրդ էր, որ իսկական շաբաթը, իսկական հանգստությունը պետք է հետագայում գար եւ այդ Պենտեկոստի օրը այդ պատուղներով մարդիկ պետք է մտնեին ուրեմն այդ տաճարը, որը նաեւ խորհուրդ էր, որ մենք մեր պատուղներով այդ Սուրբ Հոգին, որ կա մեր վրա, Սուրբ Հոգիները պետք է մտնենք երկնային տաճարը, երկնային Երուսաղեմ։ Ուրեմն դրա համար Պենտեկոստի օրը շատ մեծ բազմություն էր հավաքվել, որտեղ մեծ կոներ։ Եվ ինչպես Զատիկը Քրիստոսը որոշեց ճշմարիտ Զատիկը սովորեցնի եւ այն Զատիկը խորհուրդն էր ճշմարիտ Զատիկի, ահա այն Պենտեկոստենը խորհուրդն էր ճշմարիտ Պենտեկոստեի, ճշմարիտ ուրեմն հոգևոր, այսպես դաստիարակության հոգևոր օրենքների եւ ճշմարիտ պատուգների, որը հոգևոր պատվաբերությունն է։ Կարծես թե գիտեք, չէ՞, ծառը որ պտուղ է տալիս, սկզբից ի՞նչ ա լինում, ծաղկում է, չէ՞, հետո պտուղ ա տալիս, եթե ծաղկի, հետո ծաղիկը չորանա, պտուղ չտա, ծաղը ծաղիկը սիրուն ա, բայց ծաղը անիմաստ ա դառնում։ Այդպես էլ կարծես թե հինուկ տես ծաղիկն էր ճշմարիտ պտուղը, բայց նոր ուղտն էր, որ Քրիստոսի միջոցով մենք բոլորս կարողանում ենք ուրեմն պտղաբերել, եթե մեր սրտի մեջ սրբություն տիարը, եթե մեր սրտի մեջ ա սրբությունը, իսկ ի՞նչն ա սրբությունը, եթե ոչ հենց ինքը Սուրբ Հոգին, որ Աստված տալիս ա իրեն հավատացողներին։ Ուրեմն այսօր այս տոնը պատկերացրեցի, հիշեցրեցի ձեզ բոլորիդ ինչի մասն էր հիմա կարդանք շարունակությունը։ Եվ հանկարծ երկնքից մի ձայն եկավ, սաստիկ փչող քամու պես ամբողջ տունը, որտեղ նստած էին, լցրեց։ Ինչ էին նստած այդ տանը, որովհետև Քրիստոսի պատվերն էին կատարել, ինքն էր ասել՝ գնացեք Երուսաղեմում սպասեք, մինչև երկնքի ձորություն կստանաք։ Չէ, եւ մարդիկ գնացել եւ սպասում էին 10 օր անցավ իր խոստումից հետո եւ էս բան եկավ, բայց առաքյալները չգիտեին 10 օր անցնելու, 10 տարի անցնելու, իրան գնացել սպասում էին, մինչեւ որ խոստումը պիտի կատարվեր, եւ սա շատ կարեւոր է։ Այսօր Տեր Աստվածը մեզ տվելա պատվիրաններ, եւ հավատացյալներ կան, որ խախտում են Աստծո տված բոլոր պատվիրանները, բայց ասում են, որ փոքին ունեն, ասես բան չի կարա լինի, սիրելի քույրերս, այս բան դեսնի Սատանան խախել է իրան։ Սատանան միշտ մարդկանց պատրանքներով, խաբերությունով այսպես օգտագործում է, որպեսզի գցի հոգևոր կյանքից։ Տեսնում ենք առաքյալները, պատվիրանները պահում էին, Քրիստոսի ասած խոսքը պահում էին, դրա համար խոստացված Սուրբ Հոգին եկավ։ Եթե իրանք ցրված լինեին, ամեն մեկ իր գործին լիներ, գնային, չհավատվեին մեկտեղ, Աստված իր խոստումը չէր կատարի։ Աստված խոստումը տալիս է, բայց միշտ պայմանով է տալիս։ Ահա, ինչպես հին ուխտը օրենքը տրված էր, որպեսզի մարդիկ դաստիարակվեին, ընդունեին Աստծուն, այսպես էլ մենք պետք է աշխատենք բոլոր պատվիրանները, որ Աստված տվել է, պահենք։ Մենք չենք կարող պատվիրանները խախտենք, ուզած ձևով վարվենք Աստծո խոսքի հետ եւ ասենք մենք Սուրբ Հոգին ունենք։ Սա խափելությունն է սատանայական։ Հանկարծ թող ձեզ ոչ մեկ չխափի, ոչ մի ձայն, ոչ մի բան այսպես չխափի։ Հանկարծ երկուքից մի ձայն եկավ, սաստիկ փչող քամու պես, եւ ամբողջ տունը, որտեղ նստած էին, լցրեց, եւ կրակի նմանվող բաժանված լեզուներ երևացին նրանց, եւ նրանցից յուրաքանչյուրի վրա նստեցին։ Մենք գիտենք, որ տարբեր տեղեր Սուրբ Հոգին այսպես առարկայական տարբեր բաների հետ է համեմատվում, միտեղ ջրի հետ է համեմատվում, միտեղ աղավնու պես իջավ Հիսուսի վրա, եթե հիշում եք, այստեղ է կրակի հետ է համեմատվում, յասակրակի պես այսպես երևացող ձևով Սուրբ Հոգին իջավ իրենց վրա։ Կրակը շատ կարևոր մի բան էր, եթե մենք հիշենք նորից հին ուխտից, Աստված կրակի միջոցով հայտնվեց Մովսեսին եւ տվեց օրենքը, Աստված կրակի սյունով առաջնորդում էր Իսրայելին, չէ՞, եւ ողջակեզը զոհը կրակի միջոցով էին մատուցում Աստծուն։ Այս կրակը, որ էլի այն մարմնավոր Իսրայելը կրակը օգտագործում էր, սա նորից խորհուրդն էր, հոգևոր կրակի, որը Սուրբ Հոգին էր, եւ այս կրակը, որ գալիս է մեր մեջ, այս Սուրբ Հոգին կրակի նման սկսում այրել մեր մեջի ամեն աղտեղություն, եւ մեր սիրտը նախապատրաստվում է, մեր սիրտը նախապատրաստվում է, որպեսզի մենք այդ սրբությունը, Տիրոջ սրբությունը մեր մեջ լինի։ Կրակը հետաքրքիր հատկություն ունի, երբ որ այդ ոսկին դնում ես կրակի մեջ, չես սկսում ես այրել, ինչքան կրակը թեժացնում են, այնքան ոսկու մեջից ինչքան ավելորդ նյութեր կա, որ վերանում է, վառվում է, եւ ոսկին զտվում է, զտվում է, զտվում է, մինչև որ դառնում է մաքուր ոսկի։ Եվ որպեսի կրակը թեժացնեն, ինչ են անում,
չումեն, չումեն, չէ, քամենան։ Ահա այսպես Սուրբ Հոգին նախ քամու ձայնի նման եկավ, այս քամին, որը նույնպես Սուրբ Հոգու խորհուրդ ուներ, հրեաներն էլ գիտեին, ասում էին, որ Սուրբ Հոգին քամու պես է, ասում է Հիսուսը, բանի Նիկոդեմոսին, չէ՞, չգիտեն, որտեղից է գալիս, ուր է գնում, ահա այսպես այս քամու նման, եւ այս քամին, որ փուսով փչում էին, այս կրակը թեժացնում էր, այսինքն այս բոլոր բաները, որ Աստված քամու նման, կրակի նման գալիս է, սրանք բոլորը խորհուրդներ էին, որ մենք ճշմարտապես կարողանանք հասկանալ ճշմարտությունը։ Եվ ասում է, ռեզուներ բաժանվեց։ Եթե մենք հիշենք ռեզուների հետ կապված պատմությունը, մի անգամ ռեզուներ բաժանվել են, հիշում եք, չէ՞, երբ որ ամբողջ աշխարհի մարդկությունը հավաքվեց, եկավ Աստծո առջև և որոշեցին Բաբելոն քաղաքը սարքեն, աշտարակը սարքեն, որպեսզի իրանց հպարտությանը հաղորդ տան։ Այդ ժամանակ էլ ռեզուներ բաժանվեց, բայց այս անգամ այս ռեզուները, որ բաժանվեց, այնպես բաժանվեց, որ ուրեմն մարդիկ իրար սկսեցին չհասկանալ, մարդիկ սկսեցին ուրեմն բաժանվել իրարից, այսպես և ծնվեցին ամբողջ աշխարհում։ Ահա այս օրվա լեզուները, ճիշտ սրա հակառակն է, այս լեզուն պետք է միավորել մարդկանց, այս լեզուները պետք է այդ բոլոր ծրված մարդկանց նորից հավաքեին, դեր դառնային մեկ հոտ և մեկ հովիվ։ Դրա համար այս լեզուները շատ կարևոր էին, որ մարդիկ այս լեզուները ստացան և կարդալուց, գիտեք պատմությունը, բայց հեսա կարդան, բոլորը հասկանում էին այդ լեզուները, բոլորը հասկանում էին ինչ ախոսում, բոլորը հասկանում էին այն ավետարանը, որ քարոզվում էր ուրեմն բոլոր այդ առաքյալների կողմից։ Եվ նրանք բոլորը Սուրբ Հոգով լցվեցին և սկսեցին այլ լեզուներով խոսել, ինչպես Հոգին նրանց խոսել էր տալիս։ Շատ կարևոր է, որ Հոգին խոսել տա։ Մենք գիտենք, շատ վկայություններ ենք լսել տարբեր այսպես եկեղեցիների այցելած մարդկանցից, որ ամոթից են սկսում լեզուներ խոսալ, որպեսզի չտարբերվեն, սկսում են լեզուներ խոսալ, նմանակում են դա, այսին Սուրբ Հոգու բանը չի, Սուրբ Հոգին պիտի խոսել տա։ Եվ այսօր մեր ամենակարևոր լեզուն, որ մենք պիտի խոսանք, սա Աստծո լեզուն է, որ մենք պիտի խոսանք մեր ժողովրդի հետ։ Սուրբ Հոգով պիտի խոսանք, ու մենք, որ հանդիպում ենք, Սուրբ Հոգին պիտի մեզ դրդի ինչ խոսանք։ Սա է այսօր ամենակարևոր լեզուն, որ Աստված ուզում է, որ մենք խոսանք։ Ես որ բարդում էի Սուրբ Հայրերի պատմությունը, այնտեղ տարբեր տեսակի պատմություններ կան, մեկը մեկին ընդհանրապես չնմանվում։ Օրինակ երեք հոգի գալիս են Սուրբ Անտոն Անապատականի մոտ և ասում են, հայր, ինչ անենք, որ փրկվեն։ Եվ քանի որ Սուրբ Հոգին այս Սուրբի ներսներ, Սուրբ Հոգին իրան տալիս է պատասխանը և նա ասում է այս երեք տղաներին, որ գալիս են իրամոտ, ասում է, ավետարանում դրած է, եթե մի երեսի ձարկում են, մյուս երեսը դեռ դարձել։ Սուրբ Հոգին Անտոնին ասում է, այսի պատասխան իրան, այս է լեզուների համար։ Սրանք ասում են, չեն կարողանում այդ բանը անել։ Դե լավ, ասում որ չեք կարողանում, գոնե երբ որ ձեզ մի երեսի ձարկում են, չեք կարողանում մյուս երեսը շուտել, գոնե լռեք, հա, գոնե լռեք, ասում է, դա էլ չեն կարողանում անել։ Դե լավ, ասում է, որ չեք կարողանում լռեք, գոնե մի պատասխանեք, դուք էլ մի հարվածեք, ասում է, դա էլ չեն կարողանում անել։ Ու տեսեք, ասում են, ինչ անենք, որ փրկվեն, Սուրբ Հոգին գիտի այս մարդկանց խնդիրը, չէ՞, որ չեն կարողանում ներեն, չեն կարողանում ամբերեն։ Սուրբի բերանով այս ապրսում, այս էլ լեզուն, սա է Սուրբ Հոգու լեզուն։ Եվ սես մարդիկ ասում են, որ չեն կարողանում անենք, իրա աշակերտին ասում արի ճաշը թողես մարդիկ ուտեն, միտան գրած ճաշ, միտան գրած խոտ, խոտ բաներա, դեղ, այսինքն, չգիտենք, այս ուտեն գնա, սրանք հիվանդ է, իսկան հոգևոր հիվանդության մասին է խոսքը, չեն կարողանում ավետարանը պահել, սա հոգևոր հիվանդություն։ Մենք ուրիշ տեղ կարդում ենք, մենք ուրիշ Սուրբ Եվագրը, գալիս է Սուրբ Մակարի մոտ, Մակար մեծի մոտ, և ասում է, հայ, ինչ անեմ, որ փրկվեմ։ Ասում է, այս Մակարը սրան ասում է, մինչև, երբեք չխոսած, մինչև քեզ չհարցնեմ, այն ժամանակ օգնեց։ Տեսեք, նույն հարցն է տալիս, պատասխանը տարբեր մարդկանց, Սուրբ Հոգին տարբեր պատասխաններ է տալիս։ Իսկ այս Եվագրը ինքը շատ ճարտար լեզու է ունեցել, շատ ճարտար լեզու։ Եվ երբ որ ինքը պահխնում էր Կոստանդնապոլսից, բարձր կեսարացին բռնել էր, որ զորովից եպիսկոպոս նշանակեր, փախավ, այն ժամանակ սրբերը տենց էին փախնում էին պաշտոններից, հիմա մենք կռվ ենք անում, մեկս մեկի տակն ենք փորում, որ պաշտոն ստանանք, չգիտենք ինչ ավել պաշտոնը, բայց այն ժամանակ իրոք էր ռեալ պաշտոններից փախնում էին,
Եվ երբ որ փախնում է, հանդիպում է անապատում Սուրբ բանը, Ամոնին, որին նույնպես Բարսեղ կեսարացին ուզեցել էր, այն ժամանակվա Բարսեղ մեծն էր շատ հետաքրքիր սուրբեր, ինքը ման էր գալի աշխարհով մեկ ամենալա, ընտիրագույն սրբերին բռնում էր, որ եկեղեցուն ղեկավար նշանակի, չգիտեմ սա ինչ բան էր, բայց ամեն մեկը ընտրում էր իր ճանապարհը, ոնց որ ասաց, եւ Ամոնը, որ տեսնում է, որ ճար չկա, դե Բարսեղ կեսարացու ձեռքից փախնել չկա, որ բռնում էր, բռնում էր, ինչ անում, ականջը կտրում է աջականջը, որ խեղանդամ դառնա, որովհետև արգելված էր խեղանդամին եպիսկոպոս ելնելու, փախնում է անապատ։ Եվ Եվագրը, որ գալիս է եւ սրան հանդիպում է, Ամոնին ասում է, Աստված քեզ դատել է եղբայրս, որ դու քո ականջը կտրեցիր եւ բան արեցիր, մարմինը, որ Աստված տվել էր քեզ, խեղաթյուրեցիր, եւ Ամոնը ասում է, բայց Աստված քեզ չի դատել, սիրելի եղբայրս, որ դու քո լեզուն կտրեցիր, որպեսզի հարասիրությունից փախնել, լեզուն կտրել, այսինքն այդ լեզուն, որ ճարտարեզու է տվել Աստծուն, չոկտագործեց, փախավ, սա նշանակում է լեզուն կտրեց, այսինքն չոկտագործեց, ինչպես Հիսուսը ասում աշխատանի, հա, ականջը կտրի, ինչ գիտեմ, այսինքն սա նշանակում է ոչ թե ֆիզիկապես, այլ նշանակում է, որ չոկտագործեց փառասիրության համար, հպարտության համար, եթե գայթակղեցնում է քեզ, այսինքն ամոն ուզում ասի, Աստծո ինձ չի դատի, քանի որ ես ականջը կտրեցի, դու քո լեզուն կտրեցիր, ամեն մենք ինչ որ արել ենք փառասիրությունից, հպարտությունից փախնելու համար։ Տեսեք Սուրբ Հոգու լեզուները ոնց են, տարբեր իրավիճակներում, տարբեր մարդկանց հետ, տարբեր ձևով են խոսում։ Եվ մենք էլ կարող ենք հկայել, չէ՞, մեզի հարց են տվել, ինչու բան եք պատասխանել, ես մարդու սրտի մեջ հանգել, ոնց է արել, դե Աստված ասել այս բանը։ Շատ հաճախ ես որ երիտասարդ էի, մարդիկ որ խոսում էին, հետս ավետարանից խոսում էին, դու գալիս էի տուն, ասում էին, վայ ոնց էի մոռացի, ես բանը չասեցի, այն բանը, ես էլ պտի ասեի բանը, մեկ էլ մի օր համլետ եղբայրը քարոզի ժամանակ ասում է, ասում է, դուք երբեք մի մտածեք, որ այս բանը ինչի չասեցի, այն բանը ինչի, ասում է, հատուկ Սուրբ Հոգին մոռացնել է տալիս քեզ այս ավետարանի ասածը, որ չասես, որտեղ մնաս այն իրը, այսինքն սա լեզվի պարգև կարող ենք ընդունել, երբ որ մենք Սուրբ Հոգու իշխանության տակ ենք ապրում, լեզուն ուրեմն սա է, իսկ մենք նաև գիտենք մենք ուրիշ սրբ, ուրեմն այս Եվագրը իր սրբությունը, իր Սուրբ Հոգու լեզուն են, որ երբեք չխոսան, մինչև իրան չհարցնեին, հա, մենք ուրիշ սրբեր գիտենք, որ անդադ խոսում էր, սա էլ Հովհաննես Ոսկեբերանն էր, որ անդադ խոսում էր, որտեղ Աստված էր ասել խոսա, ուրեմն տեսնում ենք, որ տարբերությունը սա է, որ մենք ինչպես ենք անձնապես, ինչպես է Սուրբ Հոգին մեր մեջ ներգործում, մենք պետք է լսենք Սուրբ Հոգու ձայնը, մենք պետք է հասկանանք Սուրբ Հոգու պարգևը, եւ մենք այսօր մեր երեխաների, մեր երիտասարդների խոսած իրաց լեզուն բավի ուրիշ է, հայերեն են խոսում, բայց չգիտենք ինչ են խոսում, մենք պետք է խնդրենք Աստծուն իրաց հետ խոսալու զորքը Սուրբ Հոգու պարգևը ստանանք, մենք մեր հին ձևերով, հին խելքով չենք կարող այսօր աշխատել, չի աշխատում, եւ մենք պետք է Սուրբ Հոգու պարգևը ստանանք առաքելական եկեղեցու զավակներ լինելով, առաքյալներից սովորելով, ուրեմն ասում լեզուներով էին խոսում, ինչպես Հոգին նրանց խոսել էր տալիս, սա շատ կարևոր է Հոգու իշխանության տակ լինելը։ Եվ Երուսաղեմում երկնքի տակ եղող ամեն մի ազգից եկած հրեաներ կային աստվածավախ մարդիկ, այսինքն և ազգության հրեաներ և հրեական դարձածներ տարբեր ազգերից, արդ երբ սա բոլորին լսելի եղավ, բազմությունը մեկտեղ հավաքվեց, խիստ շփոթված, որովհետև ամեն մարդը լսում էր իր իսկ լեզվով խոսելիս։ Բոլորը հիանում էին ու զարմանում էին միմյանց ասելով, միթե սրանք բոլորը, որ խոսում են, գալիլեացիներ չեն, իսկ ինչպես են մենք ամեն մեկս մեր լեզուն լսում, որով ծննդից խոսել ենք, պարթևներ և մավեր և իլամացիներ, և նրանք, որ բնակվում են Միջագետքում, Հրեաստանում, Կապադովկիայում, Պոնտոսում, Ասիայում, Ռումգիայում, Պամպյուրիայում, Եգիպտոսում, Հյուրենի մոտ, Լիբիայի կողմերում, նաև Հռոմից եկածներ, թե հրեաներ, թե հրեության դարձվածներ, կրետացիներ և արաբներ, լսում ենք նրանց, որ մեր լեզուներով Աստծո մեծամեծ գործերի մասին են խոսում, ուրեմն իրանք լսում էին, ամեն մեկը իր լեզվով լսում էր, ինչ էր լսում, Աստծո մեծամեծ բաները, հա, ուրեմն մարդիկ լսում էին Աստծո ավետարանը, ամեն ազգը լսում էր իր մայրենի լեզու և զարմանում էր, ասում էր գալիլեացիներ, չէ՞, այս ձգտորսը ոնց կարա պարթևերեն խոսա, պարսկերեն, այսինքն կամ չգիտեմ, ոնց կարա եթովպիացու լեզուն խոսա, ոնց կարա արաբերեն խոսա, անհնար է, սա Աստծո հրաշքն է, և ինչ էին խոսում այդ բաները, առաքյալները, իրանք իրանց էին ներկայացնում Աստծո մեծամեծ բաները, Աստծո գործն էին խոսում, և սա է Սուրբ Հոգու հաջորդ նշաններից մեկն է,
Արդյոք Սուրբ Հոգին է մեզ ղեկավարում, թե ոչ, եթե մենք խոսանք Աստծո բաները, Աստծո ուզածները եւ Աստծո հարկի համար խոսանք։ Եվ ասում էին, ինչ է սա նշանակում։ Ոմանք էլ ծառայելով ասում էին, այս մարդիկ նոր գինով են լցված։ Բայց Պետրոսը, նոր գինով են լցվածը, սա հիմարություն է իհարկե, Պետրոսը նույնիսկ սա չի պատասխանում, ասում է, այդպես չի ուղարկի, ասում է, նոր գինով լցված չեն, որովհետև ինքնին էս ասածը հիմարություն է, որտեղ հիշում եք Պենտեկոստյան պտուղի տոներ, չէ՞, ի՞նչ նոր գին, ելը պտուղը նոր էին ավարտել։ Գոնե ասեն 5 գինով են լցված, այլ հասկանալի կլիներ, բայց Պետրոսը ընդամենը ժամն է նշում, այս սա վրա ուշադրությունը չդարձնելով, բայց ես ուզում եմ ձեզ ասեմ, որ Սատանան կարող է ամենաաբսուրդ, ամենահիմար բանովել մարդկանց խափի։ Եթե մարդը չի ուզում Աստծո խոսքը ընդունի, Աստծո ճշմարտությունը ընդունի, ցանկացած խափիություն ինքը ընդունում է։ Ցանկացած աբսուրդ ապուշություն կընդունի, մենակ թե Աստծո ճշմարտությունը չընդունի։ Այսպես է մարդկային բնությունը։ Եվ մենք հավատացյալներս պետք է մեր սիրտը նախապատրաստենք, որպեսզի Աստծո Սուրբ Հոգին բնակվի մեր մեջ և ոչ միայն բնակվի, մենք պետք է Սուրբ Հոգով լցվենք, այսինքն մեր ամբողջ էությունը, մեր միտքը, մեր հոգին, մեր սիրտը, մեր ամբողջ էությունը Սուրբ Հոգու, ուրեմն իշխանության տակ դնենք, և Սուրբ Հոգին պետք է գրավի մեր բոլոր էությունները, և ինչպես կրակը այրում ամեն ախտելություն, և ինչպես ասենք, թե երկաթը դնում ենք կրակի մեջ, ինքը երկաթը սառն է, չէ՞, դնում ենք կրակի մեջ, երկար ժամանակ հետո ինքը կրակի հետ կարծես միաձուլվում է, դառնում է, ինքը կրակ չի, բայց կրակ է, երկաթը, երկաթը, բայց երկաթը չի, երկաթ եւ կրակ այսպես միասին են դնում, եւ այդ վառված երկաթի հետ կրակ դարձած երկաթի վրա ինչ որ դնում ես, խոտ, թուղթ, բան այրվում է, չէ՞, արդեն այդ կեղտը աշխարհի բանը չի կարող ազդի մեր վրա, ինքն է սկսում ազդել միայն վրա, ինքն է կրակի վրա ազդում։ Ահա այսպես, եթե Սուրբ Հոգին մեր մեջ լինի ամբողջությամբ, մենք այսպես բանանենք, Սուրբ Հոգով բորբոքվենք, ոչ մի բան մեր վրա չի կարող ազդել աշխարհից, այլ հակառակը, ինչ որ կտնի մեզ, կրակ կդառնա։ Իսկ հիմա մենք սառնում ենք, սկսում ենք ներուզած անել, սկսում ենք մեր խելքի բրդած անել, ինչպես կրակը, որ երկաթը որ սառնում է, հա, կրակը սառնում է, ինչ արինում, կարող ես բռնել, կարող ես օգտագործել եւ այլն, այսինքն էլ չի ազդում, դու ես ազդում դրա վրա։ Ահա սա շատ կարևոր է, որպեսզի մենք հասկանանք, որ Սուրբ Հոգով լցվելու նշանակումը ամբողջությամբ հնազանդվել Քրիստոսին, եւ եկեղեցին ամեն կիրակի, ամեն պատարակից հետո ասում է, Տեր Աստված, լից մեզ Սուրբ Հոգովը, լից մեզ Սուրբ Հոգովը, սա ամենակարևոր վարդապետություններից է, եւ մենք ամեն օր պետք է աղոթենք, որ Աստված իր Սուրբ Հոգով լցնի մեզ, այսինքն մեր մեջ ոչ մի մտածելակերպ, ոչ մի սրտի ցանկություն, ոչ մի բան չմնա, որ Սուրբ Հոգու հակառակը, ինչ էլ որ կա, թող այնպես գնա, ինչպես ասեցի։ Բայց Պետրոսը 11:1-տեղ, ուրեմն, «Եւ լավդայինը բարձրացել եւ նրանց ասաց. Ով Հրեաստանի մարդիկ, եւ դուք բոլորդ, որ Երուսաղեմում եք ապրում, թող ձեզ հայտնի լինի սա եւ ականջ դրեք իմ խոսքերին»։ Սրանք հարբած չեն, ինչպես դուք եք ենթադրում, քանի որ դեռ միայն օրվա 3-րդ ժամն է։ Սա մոտավորապես առավոտվային է ընդգնում, այս օրվա 3-րդ ժամը, եւ այդ Պենտեկոստի օրը մեծ տոներ, շատ մեծ տոներին հրեաները հատուկ ուտելիքի բաներ ունեին եւ իրանք ծոմ էին պահում, մինչեւ տիգնային տաճար, զոհանեին եւ այլ եւ այլ։ Այսինքն, սկի ուտելու մասին խոսք չկա, ինչ խմելու մասին է խոսքը։ Հրեաները ծոմ էին պահում, այդ օրը բան չէին ուտում, չէին խմում։ Այսինքն, դրանց ասածը հիմարություն էր, իրանք էլ իմանալով, որ հիմարություն է, բայց ավելի հեշտ հիմարությանը կհավատեն, մեն կհավատան միայն թե Աստծո դեմ լինել։ Սա միայն օրվա 3-րդ ժամն է։ Այդ սա այն է, որ Հովեն Մարգարեի կողմից ասվեց, եւ պիտի լինի, որ վերջին օրերում ասում է Աստված, իմ հոգուց ամեն մարմնի վրա պիտի թափեմ, ձեր որդիները եւ ձեր դուստրերը պիտի մարգարեանան, եւ ձեր երիտասարդները տեսիլքներ պիտի տեսնեն, եւ ձեր ծերերը երազներ պիտի երազեն, իմ ծառաների ու աղախինների վրա են այն օրերին, իմ հոգուց պիտի թափեմ, նրանք պիտի մարգարեանան, եւ հրաշալիքներ պիտի ցույց տան վերը երկնքում, և նշաններ՝ վարը երկրի վրա, արյուն կրակ և ծխի մառախուղ, արևը խավարի պիտի վերածվի և լուսինը արյան, տիրոջ այդ մեծ և երևելի օրը չեկած, և այնպես պիտի լինի, ով որ տիրոջ անունը կանչի, պիտի փրկվի։ Պետրոս առաքյալը հիշեցնում է Հովեն Մարգարեի այս ծովերը, և այս բանի մեջ ասում է Պետրոս առաքյալը հիշեցնում է, որ սա վերջին օրերում պիտի կարծես թե Պենտեկոստեն, որ եղավ, Սուրբ Հոգին, որ եղավ, վերջին օրերը սկսվեցին աշխարհի մեջ, սկսեցին վերջին օրերը, եւ վերջին ժամանակները, չէ՞,
ասում են նաև վերջին ժամանակները։ Երբ այս վերջին ժամանակների վերջը մենք չգիտենք, բայց մենք բոլորս արդեն վերջին ժամանակների մեջ ենք։ Սուրբ Հոգին եկա, որտեղ ի լրումն ժամանակի Քրիստոսը եկավ իր գործը կատարեց, եւ հիմա Սուրբ Հոգին եկավ եւ վերջին ժամանակների մեջ ենք մենք ապրում։ Եվ ահա այս վերջին ժամանակների մեջ Սուրբ Հոգու միջոցով պետք է երիտասարդներին, ծերերին, մարդկներին ու այսպես ովքեր որ իր ծառաները կդառնան, իր աղախինները եւ ծառաները, սրանց միջոցով Սուրբ Հոգին տարբեր տեսակի հրաշքներ, տարբեր տեսակի նշաններ պիտի անի, իսկ արդեն ժամանակների վերջում, ասում է, արևը պիտի խավարի, լուսինը արյան պիտի վերածվի, այդ տիրոջ մեծ եւ երեւելի օրը չեկա։ Սա Քրիստոսի երկրորդ գարուստից ճիշտ առաջ, ասում է, որ արևը պիտի խավարի եւ լուսինը պետք է արյան վերածվի։ Այս բաները պետք է լինեն, Հիսուսն էլ ասում, չէ՞, երկնքից աստղերը պիտի թափվեն եւ այլ եւ այլ, բայց հոգեվոր իմաստով սա նշանակում է, որ արևը սա Աստծո, այսպես խորհրդանիշն է, լուսինը եկեղեցու խորհրդանիշը, այս վերջի օրերի ժամանակ Աստծո լույսը պետք է չլուսավորի արդեն աշխարհը, ժամանակների վերջում, որովհետեւ մարդիկ բոլորը պետք է հրաժարված լինեն Աստծո, ոչ թե Աստված զորություն չունի, ոչ թե Աստված գույս չունի, այլ մարդիկ են, ուրեմն, ինչպես ույլը, որ աշկերը փակի, չի տեսնի արևի լույսը, դա չի նշանակում արևը չկա, բայց ույլի համար արև չկա, չէ՞, ահա այսպես աշխարհի վերջում մարդկությունը պետք է հրաժարվի Աստծոց, Աստծո լույսից պետք է հրաժարվի, իսկ լուսինը, որ եկեղեցին է, պետք է մեծ տառապանքներ կրի, մեծ չարչարակներ, սա արյունն է, արյուն պիտի հոսի եկեղեցու մեջից, եւ սա տիրոջ վերջի նշաններից մեկը պիտի լինի, ինչպես նաեւ Քրիստոսի խոսքերի մեջ մենք տեսնում ենք։ Տեսեք, նույն հոգին, որ Քրիստոսը խոսում էր նույն հոգով, նույն հոգին Քրիստոսի առաքյալ Պետրոսի մեջ է խոսում, չէ՞, եւ Պետրոսը որ ձկնորս մարդ էր, հասարակ ձկնորս էր, ձուկ էր բողոքում, ուրիշ բան չգիտեր, մեծագույն մարդկանությունը մեծագույն ձևով մեկնում է, սա հոգին է, որ խոսում է, դրա համար մի մտածի, ես լսեմ, ես լսեմ, միայն քո դառնությանը թող լինի, որպեսզի Սուրբ Հոգին քեզ ղեկավարի, եւ եթե պետք է խոսաս, եթե պետք է կնորես, եթե պետք է Աստծո մեծամեծ բաները կհայտնես, եթե պետք է ձեն չես անի, սա Սուրբ Հոգին ինչ լեզու որ կտա քեզ, այդ լեզու է դու կխոսաս, եթե պետք է կմարգարյանաս, ահա այսպես է Սուրբ Հոգին աշխատում իր զավակների մեջ։ Եվ այնպես պիտի լինի, որ ով որ տիրոջ անունը կանչի, պիտի փրկվի։ Ով իսրայելցի մարդիկ, լսեցեք այս խոսքերը, Հիսուս Նազովրեցին, այն մարդուն, ում Աստված ձեզ ներկայացրեց զորությամբ, հրաշքներով ու նշաններով, որ Աստված նրա ձեռքով կատարեց ձեր մեջ, ինչպես դուք եք գիտեք, ում մատնված լինելով Աստծո սահմանված խորհրդով եւ կանխագիտությամբ, դուք վերցրեցիք եւ անօրենների ձեռքով խաչեցիք ու սպանեցիք։ Աստված նրան հարուցանեց, քանդելով մահվան կապարտները, քանի որ անկարելի է, որ մահը պահեր նրան, որովհետև Դավիթը նրա մասին ասում է. «Ես շարունակ տիրոջը իմ առջևս տեսա, որովհետև նա իմ աջ կողմում է, որպեսզի չսասանվեմ. Այդ պատճառով եմ ես իմ սիրտ, այդ պատճառով եմ իմ սիրտ ուրախացավ, ու իմ լեզուն ցնծած, իմ մարմինը նույնպես ապահովությամբ պիտի ապրի, քանի որ դու իմ անձը գերեզմանի մեջ չես թողնի, ոչ էլ քո սրբին ապակայություն տեսնել գտաս. Ինչ ճանաչել տվիր կենաշ ճամփաները, քո ներկայության ուրախությամբ պիտի լսնես ինձ»։ Սա էլ Սաղմոսն է անգիր ասում Պետրոս առաքյալը, Սուրբ Հոգին, որ Սաղմոսը գրել էր տվել Դավթի միջոցով, այդ նույն Սուրբ Հոգին Պետրոսի մեջից հիմա այդ Սաղմոսն ասում, եւ Պետրոսը մեկնում այս Սաղմոսը, ասում է, «Սա Դավիթը խոսում էր ահա այս օրերի մասին, Քրիստոսի մասին եւ Աստծո տված Սուրբ Հոգու մասին, որի միջոցով մեր լեզուն պիտի փառաբանի Աստծուն եւ մենք պիտի փառաբանենք Աստծուն»։ Եվ նա ասում է, որ դուք այս ազգը լինելով, այս բոլոր մարգարեությունները, սաղմոսները իմանալով հանդերձ մատնեցիք Քրիստոսին, սպանեցիք նրա եւ հանդիմանում է այդտեղ հավաքված ժողովրդին։ Պետրոսը, որը աղախնի խոսքից վախեցել փախել էր, ամբողջ այդ բազմության առաջ, հազարավոր մարդկանց առաջ կանգնած հանդիմանում է բոլորին։ Տեսեք ինչ անում Սուրբ Հոգին, եթե մարդը իրան ենթակայության տակ է դնում, Սուրբ Հոգու ենթակայության տակ է։ Մարդիկ եւ եղբայրներ, պետք է համարձակորեն ձեզ ասեմ Դավիթ նահապետի մասին, թե նա եւ մեռավ եւ թաղվեց, եւ նրա գերեզմանը մինչեւ այսօր մեզ հետ է։ Հստակ բան ասում, եւ կախարդ զարմանում ես, ինչ ես բան ասում, բոլորը գիտեն, որ Դավիթը մեռավ, թաղվեց եւ գերեզմանը մեր մեջ է, բայց ով որ Երուսաղեմ եղել է, գիտի որտեղ է դա։ Դավիթ կը Դավիթի գերեզմանը, ոչ որ ես Դավիթի գերեզմանը լինի, դուս կան այս բանը ասենք, այն կողմնել բանը, Սուրբ Հոգին այդ շենքը լինի, որտեղ Սուրբ Հոգին այդ չէ։ Այո, վերնատումը, շնորհակալություն։
մենք գնացինք սկզբից Դավթի գերեզման, որ Երուսաղեմում էին, այնտեղ աղոթք արեցինք, բան դուս եկանք, ինչ որ նեղլիկ բաներ էր, մտանք, մեկն մտանք մի հատ սենյակ, ասում ես էլ վերնանդունը, որտեղ որ մեզ բաներ էր, ես հասկացա, Պետրոսը կանգնած ցույց էր դրել, ասա էսա Դավիթը մեր մեջ թաղված է, իրանք էլ կանգնած են եղել վերնանդան, այսինքն շատ հասկանալի, այսպես բանը շատ հասկանալի եղավ, որ Երուսաղեմում էին, թե ինչա, օրինակ ասում եմ, Քրիստոսը դուս եկավ սինագոգից, գնաց Պետրոսի զոնկաճին բժշկեցին, մենք գնացինք, տեսանք, եթե սինագոգն էր, Պետրոսի տունն էր, դիմաստ էր սինագոգի, պարզ է, դուս եկեմ, մտել ա հաց ուտելու երևի, այդտեղ զոնկաճին բուժելը, այսինքն ավետարանը շատ հստակ է և շատ ճշմարիտ է գրած, ինչ որ գրած է, նույնիսկ այդ աշխարհագրական բաներով ամեն ինչով, ահա այսպես Պետրոսը ցույց է տալիս Դավթի գերեզմանը, որ ավակվել էին մարդիկ, իրենց մեծագույն արքան էր, մարգարեն էր, և ասում է, դու գիտեք, Դավիթի ինքը իրա մասին չի խոսած, հեսա, տեսեք, գերեզմանը ստեղ է, բայց Հիսուսի գերեզմանը որտեղ է, Հիսուսի մարմինը որտեղ է, ոչ մեկ չգիտի, ով որ ընդունում է, որ հարություն առել, այո, դատարկ է գերեզմանը, այդ էլ գիտեին հրեաները, Քրիստոսի գերեզմանն էլ գիտեին, որ դատարկ է, Դավթի գերեզմանն էլ գիտեին, որ լիքն է, Դավթի ոսկով էր. Մարդիկ և եղբայրներ, պետք է համարձակորեն ձեզ ասեմ, Դավիթ Նահապետի մասին, թե նա և մեռավ և թաղվեց և նրա գերեզմանը մինչև այսօր մեզ հետ է, արդ քանի որ նա մարգար է և գիտեր, թե Աստված երդման խոստում է տվել իրեն, թե իր որովայնի կտղից ըստ մարմնի Քրիստոսին պիտի հարուցանի իր աթոռին նստելու, կանխատեսությամբ խոսեց Քրիստոսի հարության մասին, թե նրա անձը գերեզմանում չթաղումվեց և նրա մարմինը ապականություն չտեսավ, այս Հիսուսին Աստված հարուցանեց, որին մենք բոլորս վկայինք, ասում է Պետրոս առաքյալը, վկայություն են տալիս Քրիստոսի հարությանը, ուստի Աստծո աչքով բարձրանալով և հոլի ցուրտ հոգու կոստումը ստանալով, սփռեց այս, որ դուք հիմա տեսնում և լսում եք, որովհետև Դավիթը երկինք չբարձրացավ, բայց ինքն է ասում, Տերն իմ տիրոջն ասաց, նստիր իմ աջ կողմում, մինչև քո թշնամիներին գոտների պատրանդան դարձնեն, ուստի Իսրայելի ամբողջ տունը ճշմարտապես թող իմանա, որ Աստված այն նույն Հիսուսին, ում դուք խաչեցիք, թե Տեր դարձրեց, թե Օծյալ։ Նորից մեկնում է Սամոսից մեկ ուրիշ հատված, որը ինչպես ասում էր Տեր Աստված, ասում էր Տերն իմ տիրոջը ասեց, թող նստիր աթոռիդ, նստիր աթոռիս աջ կողմում, մինչև ճշնամիներիդ վերացնեմ, մինչև քո ոտքերի պատվանդան դարձնեմ, և այս բոլոր բաները Պետրոսը հիշեցնում է, որպեսզի մարդիկ հասկանան, թե ուր էր գնում, այս խոսքերը ինում էին վերաբերվում, և ահա այս ցուրտ հոգու, այս լեզուները, այս հրաշքը, այս ձայնը, քամու, այս կրակի տեսիլքը, որ տեսան ինչ էր նշանակում, և այսպես մարդիկ լսեցին և այս հասկացան, որ այո, շատ նման է, այն ինչ որ Պետրոսը ասում է իրենց տեսածին, ուստի Իսրայելի ամբողջ տունը ճշմարտապես թող իմանա, որ Աստված այն նույն Հիսուսին, ում դուք խաչեցիք, թե Տեր դարձրեց, թե Օծյալ, այսինքն Քրիստոս. Եվ այս լսեցին, երբ այս լսեցին, իրենց սրտերում զղջացին, և Պետրոսին ու մյուս առաքյալներին ասեցին, մարդիկ եղբայրներ, ինչ անենք, ահա Սուրբ Հոգով խոսելու կտուղներից մեկը, զղջում, ապաշխարություն, մարդիկ լսեցին խոսքը և ապաշխարեցին, զղջացին առաջին հերթը, ասում ինչ անենք, ինչ անենք, Պետրոս ասաց նրանց, ապաշխարեցեք և ձեզանից ամեն մեկը թող մկրտվի Հիսուս Քրիստոսի անունով, մեղքերի թողության համար, և դուք պիտի ստանաք Սուրբ Հոգու պարգևը, որովհետև խոստումը ձեզ է ուղված և ձեր որդիներին և բոլորին, որ հեռուներից են, որոնց մեր Տեր Աստվածը պիտի կանչի, և ուրիշ շատ խոսքերով վկայություններ է տալիս, որ դրում է նրանց և ասում, ձեր անձերը այս կոտորյալ սերնդից ազատեցեք, և նրանք, որ ուրախությամբ ընդունեցին նրա խոսքերը, մկրտվեցին, և այն օրը նրանք 3000 հոգի ավելացավ, 3000 հոգի այսքան մկրտվեցին, ապաշխարեցին, դարձ եկան և Սուրբ Հոգու պարգևը ստացան, և այդ օրը, ինչպես պտուղների օրն էին բերում, այդ օրը եկեղեցին մի հատ մեծ պտուղ տվեց, 3000 հոգի դարձան Քրիստոսին, ահա եկեղեցին կարծես այդ օրը կազմավորվեց, հա, եկեղեցին այդ օրվա հիմնադրումը կատարվեց, և ահա մենք բոլորս այդ առաքյալների, այդ եկեղեցու, այդ օրվա շարունակողներն ենք, և մենք էլ այս աշակերտների նման, Պետրոս առաքյալի նման, մնացած առաքյալների նման, պետք է մեր սիրտը մաքրենք, որպեսզի այդտեղ բնակվի սրբությունը, պետք է Աստծո պատվիրանները լուրջ ընդունենք,
չմտածեն, որ մենք սուրբոգին կունենանք եւ ինչ ուզենան կանենք, այսպեսի բան չկա, սերիկ քույրերս, եղբայրներս, այդ կրակը պետք է բորբոքի անդամ մեր սիրտը, ինչպես Հիսուսը խոսում էր Էմաուսի ճամփորդների հետ, ասում է, մեր սրտերի մեջ կրակ է բորբոքվում։ Սա է սուրբոգին, կրակի պես բորբոքում է իրան սրտերը, եւ Հիսուս ասում է, ես կրակ եմ ուղարկել երկիր, եւ արդեն եկել այդ կրակը, եւ այդ կրակը մեր սրտի մեջ պետք է բորբոքվի, ամեն աղտեղություն պետք է վերանա։ Ամեն ավելորդ բան պիտի վերանա։ Մենք մեզ այս խոտորյալ ազգից պիտի զատենք։ Մենք պիտի Սուրբ Հոգու, այսպես ջահակիններ ենք, Սուրբ Հոգին մեր մեջ պիտի լինի, մեր վրա պիտի լինի։ Մենք պետք է այս պտուղներով ուրախությամբ գանք Աստծո առջև, որպեսզի իր Սուրբ անունը փառավորվի։ Եվ Սուրբ Հոգին մեզ լեզուների պարգև կտա։ Այն լեզուների, ինչի կարիքը որ ունեն մեր դիմացինները։ Պետք չի, որ ես չինարեն խոսավ ճապոներեն։ Եթե Աստված հանկարծ ինչ չինարենի լեզվի պարգև տա, սա նշանակում Աստված ինձ ուղարկում է չինացնել ավետարան քարոզել։ Ուրիշ իմաստ չկա։ Որտեղ այս առաքարները, որ խոսում էին հայերեն և պարսկերեն, եկան Հայաստան, Պարսկաստան, որ հնդկարեն էր խոսում, գնաց Հնդկաստան։ Այսպես տարածվեց։ Այսինքն Աստված անիմաստ Աստված չի, Աստված իմաստության աղբյուրն է, ինչ որ անում է իմաստության հան։ Ուրեմն խնդրենք Սուրբ Հոգու լեցունությունը, խնդրենք Սուրբ Հոգու նվերները, Սուրբ Հոգու ուրեմն պարգևները, որպեսզի կարողանանք Սուրբ Հոգուն պտուղներ տանք, որպեսզի Աստված փառավորվի մեր եկեղեցու մեջ, մեր այս փոքրիկ համայնքի մեջ, թող փառավորվի Սուրբ Երրորդությունը, Հայրը, Որդին և Սուրբ Հոգին։ Ամեն։ Ամեն։